Եկեղեցիա Գիշտյանը վիսկարորոշ անվանեն քուրդլես սուրի եւ խանդնեկ դերբարի վե ժանդնա սալվա գերա ռապերինա 12 ադարե բալավկեր ու դիդարագհանդ օկու ու սեմինարը սիասի լդարբխե դվա խանդնեկի դե Եկեղեցիան վիսկարորոշ անվանեն քուրդլես սուրի բ համահնգի լեկել սազիա արասանի ռագհանդ քոե բիր անինա հվդան ռապերինա 12 ադարե բլդար խստնա սեմինարը կիսկասի վե ժինեն սեմինար դերեկեֆտա 12 սե تمجمر سي عسري بدما حوليري لسانترا كردونيا لتاخا مفتي جادايا تشلمتري نيزيكي دبستانا حوليريا نمونيي لحوليرا باي تخت ورا لدار خستن